Հարգելի քաղաքացիներ, եթե ձեզ ծեծի են ենթարկել կամ խոշտանգել են, որտեւ նիկոլական բանդան կարող է որոշել ձեր նկատմամբ կարել քրեական գործ, սարքել, ասենք, ահաբեկչություն։ Այդ դեպքում էլ շնորհակալ եղեք, հարգելի քաղաքացիներ, որտեւ գործ կարելու, սարքելու փոխարեն նիկոլական բանդան կարող է հրահանգ ստանալ ձեզ սպանելու։ Սիրելի քաղաքացիներ, Հայաստանում իշխանությունը զավթվեցին, մի վայրկյան, Տիկին Մակարչյան, մի վայրկյան։ Այ էս սա նիկոլական բանդայի տրամաբանական շարունակությունն է, որը դուք տեսնում եք, անգամ խոսքի նկատմամբ պրիմիտիվ հանդուրժողականություն իրենք չունեն։ Չբավարարվեց սրանով, անջատեք Տիկին Մկրտչյանի խոսափողը։ Գառնիկ Դանիելյան։ Համեցեք, պարոն Դանիելյան։ Պարոն Դանիելյան, եթե չեք գալիս, կորցնում եք իրավունքը ելույթի։ Չեք գալիս, շատ լավ։ Տիգրան Պարսիլյան, համեցեք։ Վերջացրել էր արդեն։ Համեցեք, պարոն Պարսիլյան։ Ուրեմն ժամանակին գայք, եկեք։ Եկեք, եկեք։ Ի դեպ ողջունենք Տիկին Մկրտչյանի տիրոջը, Սերժին, եւ իր բանդային։ Ձեռքով անենք, ձեռքով անենք սերժական բանդային, սերժական բանդային ձեռքով անենք։ Պարոն Դանիելյան, եկեք։ Պարոն Դանիելյան, համեցեք, ձենդ, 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 համեցեք, պարոն Դանիելյան։ Պարոն Դանիելյան, մի վայրկյան։